այն ծանրաբեռնվածությունը, որ մեր ունկնդիրները այս ընթացքում ունեցել են, 30 քննություն յուրաքանչյուր ունկնդիր ակադեմիան կազմակերպել է ավելի քան 60 քննություն, որտեղ տարբեր ունկնդիրներ տարբեր քննություններ են հանձնել, մեզ իրավունք է տալիս, նաև պարտականություն է մեզ վրա դնում, որպեսզի մենք մեր առաջին շրջանավարտ ունկնդիրներին համարենք ինչ որտեղ նաև մարդիկ, որոնք որ ինչ որ զրկանքների են ենթարկվել արդյունքի հասնելու համար, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ուղղակի իմ անձնական մոտեցումը այս հարցում ներկայացնել, որ քաղցր է այն ամենը, ինչ զրկանքների ճանապարհով է ձեռբերվում, սա սկզբունքային է, որովհետև հեշտ տրվող որևէ բան ինձ թվում է չարժի արժեքային նշանակություն չունի, այն ինչ որ աշխատանքի ճանապարհով է ձեռբերվում, դա է, որ քաղցր է լինում, և ես շնորհավորում եմ մեր բոլոր ընկերներին, որոնք կարողացել են այս ծանր և իրենց համար կարևոր, որովհետև կրթությունը առաջին հերթին մարդու համար է, ընկերների համար է, ուսանողի համար է, այս ծանր ժամանակահատվածը, եթե այդպես կարող ենք ձևակերպել, պատվով անցնել և հասնել այս օրվանը, բոլորին շնորհավորում եմ։ Դատական իշխանությունը այսօր համալրվում է առաջին շրջանավարտներով, 20 փորձառու մասնագետներ ենք ստանում, բնականաբար շատ դժվար էր, առաջին փորձներ կարճ ժամանակահատվածում պատրաստել 20 մասնագետներ, Սուվորովի բառերն եմ ուզում մեջ բերել, որ ասում էր ծիժելով ուչենի լեղկով բայում, երևի թե այս է հիմնական բնութագրիչը այս գործընթացի այս 8 ամսվա ընթացքում 30 քննություն, բայց հույս ունենք, որ շատ շուտով այդ փորձառու մասնագետները կնպաստեն անկախ դատական իշխանության կայացմանը։ Այս հանդիսավոր օրը կարծում եմ ճիշտ է, ճիշտ պահն է ձեզ ևս մեկ անգամ հիշեցնելու, որ այսուհետ պետության անունից մարդկանց ճակատագրեր որոշել է, դառնալու է ձեր ամենօրյա գործունեության բաղկացուցիչ մասը։ Փաստաբանական համայնքը ցանկանում է տեսնել ուժեղ դատական համակարգ, ցանկանում է տեսնել ուժեղ դատավոր։ Ուժեղ դատավոր ոչ թե համառության կամ կամակորության կամ կոռուպցիոն շրջանակի մեջ, այսպես ասած, փաթեթավորված դատավոր, ոչ, այլ ինտելեկտուալ, անկախ և կոռուպցիոն ռիսկերից հեռու դատավոր։ Մեր կոչը նորընտիր դատավորներին հետևյալն է, որ նոր էջից եք սկսվում դուք և հեռու մնացեք կոռուպցիոն որևէ երևույթներից։ Ես վստահ եմ, որ այսօր դատական համակարգը փորձում է ինքնակնդանդատական մոտեցումներով վերացնել այդ կոռուպցիոն երևույթը դատական համակարգից, և ես հույս եմ հայտնում, որ բոլորիս համատեղ ուժերով մենք ապագայում կունենանք արդար դատական համակարգ։ Դուք դառնում եք դատավոր մի դարաշրջանում, որտեղ կա դատական մեկնաբանությունը, և դուք պետք է երջանիկ լինեք, որտեղ նախկինում դա չկար, միևնույն ժամանակ իմացեք, որ ձեր ամեն մի գործողությունը, ամեն որոշումը հանրային վերահսկողության տակ է գտնվելու, այնիլամսի վերահսկողություն, որ մենք ունենք Հայաստանում։ Կարող եմ խոստովանել, որ այս 8.5 ամիսները զուգորդված են եղել ինչպես հաճելի, այնպես էլ դժվար պահերով, նոր գիտելիքներ, մտքեր, գաղափարներ, բանավեճեր, փաստարկներ, հակափաստարկներ, հումոր, ծիծաղ, դժվարություններ, անքուն գիշերներ, հոգնածություն, հիասթափություն, ոգևորություն, այս տանք այս բոլորը ուղեկից են եղել մեզ այս ճանապարհի ընթացքում, բայց ինչևէ այս ամեն ինչը հետևում է մնացել, և այսօր մենք կարող ենք ասել, որ ավարտել ենք հաջողությամբ։ Վստահեցնում եմ, որ ակադեմիայում ձեռք բերված մեր գիտելիքները, տեսական և պրակտիկ հմտությունները թույլ կտան մեզ պատվով գրել դատավորի բարձր կոչումը և ավագելությունը։